Ողջույն իմ սիրելի աղջիկներ, ձեզեմ ուզում ներկայացնեմ իմ համար 5-րդ կատալոգից կատարած գնումները։ Սկսենք էստեղից, մեր 6-րդ կատալոգն է, իդեպ ասեմ աղջիկներ, բավականին շատ ակցիաներ կան կատալոգի մեջ, ես նոր թերթում էի ու ապշած եմ, այնքան շատ ակցիա կա, որ մենք կարող ենք բավականին գնումներ անել, նա մանավանդ հիշեցնեմ, որ մենք ունենք խաղարկություն, ֆիրման խաղարկում ավտոմեքենա, հետևաբար մենք պետքա կատարենք մեր ամբողջ տան ընտանիքի համար գնումները ֆիրմայից, որպեսի ունենանք շատ կտրոններ և մասնակցենք խաղարկությանը։ Եկեք սկսենք իմ դեմքի խնամքից, իմ անբաժան պրոլիքսիրի միցիլիար նավադան, որով ես միշտ դեմքս մաքրում եմ դիմահարդարման մնացորդներից և առհասարակ ուղակի սիրում եմ արտնանամ լվացվեմ ու լվացվելուց հետո մի հատ սրանով իմ դեմքը թարմացնեմ, որից հետո խնամ եմ արդեն իմ վիքենդ շարքի ցերեկային քսուկով։ Տեսեք աղջիկներ, ես վերցրել էի վիքենդի, սա գիշերային դիմակն է, բոլորդ գիտեք, որ վիքենդ շարքը նախատեսված է այն մաշկի համար, որը ենթարկվում է հոգնածության, ստրեսային իրավիճակների, այսինքն այն մարդկանց համար, ովքեր, որ շատ են լինում համակարգչի առաջ և շատ է հոգնում իրենց մաշկը, մեր վիքենդ շարքը մի անգամից թարմացնում է, ես առաջի անգամ, երբ որ օգտագործեցի միայն ցերեկային քսուկը, աղջիկներ, ասեմ, որ մի անգամից զգացի դեմքից թարմությունը, մի անգամից դեմքս փոխվեց, պայծառացավ ու ես շատ-շատ սիրեցի, հետևաբար ես վերցրել եմ այսքան շատ, հիմա կասեմ, թե ինչու եմ այսքան վերցրել, սա գիշերային քսուկն է, քսուկ, այսինքն գիշերային դիմակ է, որը քսում ենք դեմքին, դեմքը լվանալուց հետո և պարկում ենք քնելու, այն պետք չի դեմքի վրայից լվանալ։ Ահա այսպիսի գիշերային դիմակա, ես այն վերցրել եմ, որպեսի սկսեմ, սրանք մեր ցերեկային քսուկներն են, ահա, սա մեր ցերեկային քսուկն է, սա մեր գիշերային դիմակն է, և վերցրել եմ նաև սիվարոտկան, որը այսպես տեսեք աղջիկներ յուղի նմանա, որը ավելի խորը սնուցում ա կատարում, ես այլ վերցրեցի, մենք քանի որ մեր աշխատանքը բոլորիս ամբողջ օրը հեռախոսի և համակարգչի հետակապված, հետևաբար մեր դեմքն էլ ա թոշնում, մեր դեմքն էլ ա հոգնում, մեր մաշկը և մենք պետք ա նրան տանք թարմություն, մենք պարտավոր ենք խնամենք մեր դեմքը, լինենք թարմ, գեղեցիկ, պայծառ։ Տեսեք աղջիկներ, ես վերցրել էի, մի րոպե տուփերը հավաքեմ դատարկ, վերցրել էի, ահա այս երկուսը կատալոգից էի գնել և հետո երբ որ եղավ ռասպրադաժա, ներեղություն, ռասպրադաժայով չէ, ես սրանք վերցրել եմ իմ 50% զեղչի կտրոններով և երբ որ ես մտա բաժին և տեսա, որ սրանք են գնով ինչը, որ ես սա գնել եմ, 50% զեղջի կտրոններով ես վերցրեցի ուղիղ կես գնով և հետևաբար տեսնելով, որ բավականին մաչելի է, ես մի անգամից վերցրեցի նաև երկրորդը, ահա, այստեղ ուրեմն բոլորս գիտենք, մեր ամեն ամսվա համար վերցրել եմ, ահա այս ունիվերսալնի անձեռոցիկները, այն վերցրել եմ անկեղծ ասած իմ մեքենայի համար, որ ամեն օր փոշիները մաքրեմ, վերցրել եմ նաև բալիկիս համար այս թաց անձեռոցիկը, որը շատ շատ եմ սիրում, այն իդեալական անձեռոցիկ է, չի պարունակում ոչ մի տիպի քիմիկատ և բոլոր այն բալիկները, ովքեր ալերգիկ են և իրենց մաշկը կարմրում է, այս անձեռոցիկը օգտագործելուց հետո դուք նման խնդիրներ հաստատ չեք ունենալու։ Վերցրել եմ մեր
Voskovi Paloskis Aloe Vera для депиляции. Իմ անբաժան եւ սիրելի պալոսկաները վերցրել եմ Ադամի մածուկներ, երկուսը միասին ակցիայով բավականին մատչելի էր, վերցրել եմ ահա այս անտիպերսպիրանտը, լոգանքի համար նախատեսված այս գելը, ես առաջի անգամ եմ այն օգտագործելու, հոտը երեխեք ոնց որ իրոք շոկոլադ լինի, շոկոլադնի կրեմ գել դլյա դուշը, սա մեր առոմա սպա շարքից է, որը մեզ տրամադրում է հանգստություն, ռելաքս, մի խոսքով սա առաջ անգամ եմ փորձելու, վերցրել եմ իմ ամենա սիրելի արդեն օծանելիքը, Juviolet, քանի որ 5-րդ կատալոգով այն ավելի մատչելի էր, քան 60-ում, ես վերցրեցի 2-ը, իհարկե 1-ը նվեր եմ տալու, իսկ 2-րդը իմ համար։ Վերցրել եմ նաև իմ շատ ամենաշատ սիրելի թարթչա ներկը, Secret Story շարքից, դա մեր ամենաթանկարժեք շարքն է, այս տուշը աղջիկներ մոտավորապես արժի 4000 դրամի մոտ, բայց այս կատալոգով ինքը ակցիայի տակ է, և բոնուսով ես վերցրել եմ այն 2200 դրամի կարգի, եթե չեմ սխալվում, մեր ամբողջ տուշերից ես ամենաշատը սա եմ սիրում։ Եվ այստեղ արդեն մեր տնտեսական ապրանքներն եմ, վերցրել եմ այս լաքահանող մատիտը, որը ուղակի փրկում է մեզ բոլոր տիպի հագուստի վրայից լաքաները, վերցրել եմ մեր կանդիցիոները, լյաբիլյա, մեր գազ մաքրող հեղուկը և տուալետ մաքրելու հեղուկը։ Այսքան աղջիկներ ջան, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ, դեռ ունենք մի քանի օր, որպեսի դուք էլ հասցնեք այս հիանալի ակցիաներից օգտվեք և ինչպես նաև չմոռանաք օգտագործելու ձեր զեղչի կտրոնները։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։